Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Հայաստանի քաղաքագետների միության նախագահ Քոչարի կուսակցության նախընտրական ցուցակում երկրորդ համարի տակ ընտրություններին մասնակցող Հմայակ Հովհաննիսյանի հետ։ Ողջույն եմ պարոն Հովհաննիսյան, շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Քոչարի կուսակցությունը 9-րդ համարի տակ է, այո։ 9-րդ համար 9 քվեաթերթիկի ներքո է։ Բարի։ 9-րդ քվեաթերթիկն է, այո, համար 9-րդ։ Դուք մասնակցեցիք հանրային հեռուստատեսության կազմակերպած մեծ բանավեճին եւ բավականին սուր արձագանք ունեցաք, արձագանքեցիք ինչ որ ելույթի։ Եթե դժվար չէ, ես հետևում էի այդ բանավեճին, կարծում եմ քաղաքացիները շատերն էին հետևում այդ բանավեճին, որպեսզի ի վերջո, այսպես ոնց որ իմի էր բերված եւ ամբողջ նախընտրական այս պայքարը փորձում էին բանավեճի միջոցով բանավեճը դիտարկել որպես հայելի այս նախընտրական շրջանի, որպեսզի հասկանան ով ինչ է ասում։ Այդ հարցին թե ով ինչ է ասում կանդրադառնանք մի քիչ ավելի ուշ ձեր տպավորությունները ամբողջ նախընտրական շրջանից, բայց այդ սուր արձագանքի մասին եմ ուզում հարցնեմ։ Ինչը ստիպեց ձեզ այդքան բուրըն մտածված չէ, գիտեք, ես չէ որ իմ ելույթում հենց առաջինը ես ելույթ ունեցա, բանավեճի ընթացքում ես ասում էի այն մասին, որ այդ ճիչերի մթնոլորտը եւ այլն պետք է ձեռնպահ մնալ դրանից, բայց դա բնական պորտքում էր, հասկացեք ինձ, որովհետեւ ես գտնվում էի մարզա համերգային համալիրում Կարեն Դեմիրճյանի անունը կրող, ինձ այդ համալիրը եւ այն որ այդ ֆոնի վրա ինչ որ ելույթներ էին հնչում, որ եկեք ուրեմն իրավահաջորդ սահմանենք առաջի հանրապետությունը, երկրորդ հանրապետությունը ստեղծել էր բոլոր անհրաժեշտ նյութատեխնիկական միջոցները, նյութատեխնիկական անհրաժեշտ բազան էր ստեղծել մեր անկախության համար, այն որ այդ նյութատեխնիկական բազան փոշիացվեց հաշված տարիների ընթացքում, փոշիացվեց եւ յուրացվեց, հափշտակվեց եւ թալանվեց, այդ դա է, որ ինձ հանգիստ չի տալի այդ գիտակցումը եւ հանկարծ այդ դահլիճում, այդ մարզահամերգային համալիրում, երբ որ ես չէի կարող հուզված չլինել այդտեղ ելույթ ունենալով, որովհետեւ դա կապված է Կարեն Դեմիրճյանի հիշատակի հետ, իսկ դուք գիտեք, որ ես նրա ամենամերձավոր զինակիցն էի եւ նայա ինձ բերել ազգային ժողով։ Բայց ինչ որ մի բանը ստիպեց, որ դուք եւ երկրորդ համար էի նրանից հետո, Կարեն Դեմիրճյանից հետո այն ժամանակ 1999 թվականին մեր ընտրացուցակում, որով մտանք ազգային ժողով։ Եվ պատկերացրեք հանկարծ հնչում այդտեղ մասնակիցներից մեկը փորձում էր խոսել հեցի պետականացման կամ ազգայնացման մասին, հեցի, և այդտեղ ես պորտկացի, ես ասեցի ինչա դուք այս ընտրություններին մասնակցում եք, որպեսզի ձեր ունեցվածքը պաշտպանեք, դեմ էր հեցի մասնավորեցմանը, փորձեց այդ օրակարգը ձևավորել, հեցի և բիզնեսները, որ խլում են, ինչ բիզնեսներ են, բիզնեսները, որոնք առաջացել են թալանված ժողովրդական սեփականության, ժողովրդական տնտեսության հողի վրա, այդ բիզնեսների մասին է եթե խոսքը, ես երկու ձեռքով կողմ եմ, որպեսզի այդ թալանվածը վերադարձվի վաուչերային սեփականաշնորհման միջոցով թալանվածը, այն ծրագիրը, որը ես մշակել եմ Արտակ Սարգսյանի հավանությամբ, Քոչարի կուսակցության նախագահ եւ ընտրացուցակի առաջի համար Արտակ Սարգսյանի հավանությամբ ես մշակել եմ այդ ծրագրում հենց այդ ծրագիրը յուրահատուկ է, որովհետեւ այնտեղ ոչ թե խոստումների դա ծրագիր է, ինչպես մյուսներն են, այլ դա կոնկրետ քայլերի ծրագիր է, որտեղ մենք պատրաստվում ենք մտնել խորհրդարան, մենք պատրաստվում ենք զբաղվել օրենսդրական գործունեությամբ, հասկանում եք, ոչ թե վարչապետի հարցը պետք է որակյալ օրենսդրական դաշտ ունենալու հարցը լուծվի այս ընտրությունների միջոցով, իսկ իշխանությունը դիտավորյալ գցել է այդ վարչապետ
որպեսզի դրանով վարչապետացուների քաստինգի նմանվող էս իրավիճակը, երբ որ մարդիկ չեն խոսում, լավ գնում եք խորհրդարան, որպեսզի օրենքներ ընդունեք, ինչ օրենքներ եք պատրաստվում ընդունել, ահա մեր ծրագրում թվարկված են այդ օրենքները, առաջի քայլ այս օրենքը առաջի քայլ պետք է ուրեմն օրենսդրական ակտ ընդունվի 4-րդ հանրապետության հռչակման մասին, ինչու, որովհետև 3-րդ հանրապետությունը տապալվեց, ձախողվեց, 3-րդ հանրապետությունը ստեղծվել էր Արցախով եւ Արցախի պաշտպանության Բայց 3-րդ հանրապետությունը այն հանրապետությունն է, որտեղ մենք այսօր ապրում ենք։ Այն հանրապետությունն է, որի այն հանրապետությունն է, որի հիմնադար նախագահը ասել է, որ դա ավազակապետություն է։ Այդ բնութագիրն է տվել իր հիմնադրած 3-րդ հանրապետությանը, հիշում եք, չէ՞։ Նիկոլ Փաշինյանն էլ նրա կողքին կանգնած էր, երբ որ նա այդ ծանրաքաշ ձևակերպումները տալիս էր այդ Լևոն Տեր-Պետրոսյանի մասին։ Այո, Լևոն Տեր-Պետրոսյանը, որ ավազակապետությունն է, որտեղ հաստատվել են ավգյան ախորներ եւ ինքը պարտավորվում է այդ ավգյան ախորները մաքրել։ Հիմա ինչա խանդի տեսարաններ սարքում։ Ինքը չկարողացավ բուրժուա դեմոկրատական հեղափոխություն կազմակերպել, ինչպես պատրաստում էր 2008 թվականին, ասում էր, որ ինչով ինքը զբաղված է, դա բուրժուա դեմոկրատական հեղափոխությունն է։ Հիմա ինքը չկարողացավ հաղթանակի հասնել այդ հեղափոխության միջոցով, դա կարողացավ անել իր պանծալի աշակերտը Նիկոլ Փաշինյանը, որը այն ժամանակ, երբ որ նա այդ խնդիրը դնում էր, իրականացնել բուրժուա դեմոկրատական հեղափոխություն, քանի որ մենք ապրում ենք ավազակապետության մոնղոլ թաթարական լծի տակ, այս իր ձևակերպումներն են, հիմնադիր նախագահը, նրա յուրաքանչյուր խոսքը արժեք ունի։ Հասկանում եք, եւ մենք առաջարկում ենք առաջի քայլով, այսինքն ես կոնկրետ պարտավորվում եմ եւ մեր բոլոր թիմի անդամները դա կիսում են, որտեղ դա է մեր ծրագիրը, որ առաջի քայլով մենք ընդունելու ենք օրենսդրական ակտ հռչակելով 4-րդ հանրապետության ձևավորում։ Հաջորդ քայլով մենք առաջարկելու ենք ընդունել օրենսդրական ակտ, որով պետք է ազգընտիր ազգային ժողովը ներկայիս այդ ընտրված նորընտիր եւ ազգընտիր ազգային ժողովը ստանձնի սահմանադիր ժողովի պարտավորություններ, լիազորություն, օժտվի սահմանադիր ժողովի լիազորությունով եւ համատեղ բոլոր ֆրակցիաները, ովքեր արժանացել են ժողովրդի քվեին, մշակեն սահմանադրության տեքստ։ Դանիել Իոնիսյանները լիազորված չեն ժողովրդի կողմից մշակելու սահմանադրության տեքստ։ Ով է հիմա մշակում, դուք գիտեք ով է մշակում, ովքեր են այդ, բայց դրանք չէ պետք է որոշեն ձեր ճակատագիրը։ Կներեք, որ ալիքը, քանի ալիք եղավ, քանի հանձնաժողովի տիպի բան ստեղծվեց, որ սահմանադրություն առավել եւս, եւ բոլորն էլ նշանակով սահմանադրություն էին գրում։ Բոլորն էլ նշանակովի լիազորություն չունեն։ Հիմա ենթադրենք նրանք հաջող են այդ հարցում։ Եթե նրանք ընտրված չեն, լավ, դուք քաղաքացիների կողմից մի րոպե, չէ, ես ասեմ շատ կարևոր հարց է, շատ կարևոր մեր ճակատագրին է վերաբերում, մեր երկրի, մեր պետության ճակատագրին, ապագային է։ Եթե այդ ուրեմն եթե այդ նախագիծը մշակել են մարդիկ, ովքեր ընտրված չեն, բայց մասնագետներ լիազորված չեն ժողովրդի կողմից, ընտրված չեն մասնագետներ։ Պարոն Հովհաննիսյան, այստեղ ես չեմ ուզում այս վեճի մեջ ներքաշվել։ Պետք է մասնագետը զբաղվի սահմանադրագետը պետք է զբաղվի Ոչ, Միացյալ Նահանգների հիմնադիր հայրերը մասնագետներ են։ Բայց դուք ասում եք, եթե մենք անցանք ազգային ժողով, մենք արդեն ընտրված ենք եւ մենք կարող ենք նստենք սահմանադրություն։ Ուրեմն ես ասում եմ, ուրիշ ձև սահմանադրություն ընդունելու ուրիշ ձև գոյություն չունի։ Ես դրա մասին իմիջայլոց այդ մեծ բանավեճի ժամանակ ասեցի, ուրիշ ձև գոյություն չունի։
Միակ ձևը դա է, ինչու, որովհետև եթե նշանակովի մարդիկ, ոչ թե ժողովրդի կողմից ընտրված, ժողովրդի քվեին արժանացած մարդիկ առաջարկեն նախագիծ, ժողովուրդը հո չի խորանում այդ նախագծի նրբությունների մեջ, ժողովուրդը չի ընտրի, չի 5 տարի հետո նոր կազմ է լինելու, 5 տարի հետո նոր կազմը նորից պետք է սահմանադրության մեջ կետեր փոխի։ Ես չեմ ուզում ես շարունակել ես եթե սահմանադրությունը ընտրվում է հենց այդ եմ ասում, սահմանադիր ժողովի կողմից, իսկ կոնկրետ այդ ազգային ժողովի կազմը պետք է ստանձնի սահմանադիր ժողովի լիազորություններ, ինչու, որովհետև սահմանադրության ընդունումը նոր օրախնդիր հարց է, Սերժի Հակովա կարված այս սահմանադրությունը Նիկոլ Փաշինյանը շատ լավ է զգում լավ է զգում Նիկոլ Փաշինյանը, այդ կետը չի ժողովուրդը, իսկ ժողով չէ, այս իրանց մշակած, բա մենք չենք ասում, որ պետք է ազգային ժողովը նորընտիր մշակի տեքստ, եւ ասում ենք դա նաեւ հաշվի առնելով այն, որ այս ազգային ժողովը ընտրվելու է ժողովրդի կողմից, այսինքն ժողովուրդը իր քվեով որոշում է այն մարդկանց, ովքեր օգտվելով փորձագետների մտքի արգասիքներից, օգտվելով փորձագետների մասնագիտական օժանդակությունից կկարողանան մշակել այնպիսի տեքստ, որը հետո քանի որ այդ եղանակով մշակվել, Իոնիսյանները, Դանիել կամ մյուսները չեն նշանակովի մարդիկ վերցրել եւ բացի դրանից կա մեծ կասկածանք, որ Իլխամ Ալիևի ցուցումներով է կատարվում այդ աշխատանքը նշանակովի մարդկանց կողմից այդ կասկածանքը կա, ես չեմ ասում դա այդպես է, թե այդպես չի, ձեռնպահ եմ մնում, ես կոռեկտ եմ, բայց կա կասկածանք հասարակության մեջ, արդեն իսկ այդ կասկածանքը հնարավորություն չի տալու, նույնիսկ եթե նորմալ տեքստ մշակվի, որ ժողովուրդը գնա վստահելով, ընտրի, նա կվստահի իր ընտրյալներին։ Այսինքն որպեսզի մենք ցույց իսկապես ապահովագրված լինենք արտաքին ազդեցություններից, պետք է ազգընտիր ազգային ժողովը, նորընտիր ազգընտիր ազգային ժողովը մշակի տեքստ եւ դա դնի հանրաքվեի։ Ահա մեր երկրորդ քայլը։ Ուրեմն երրորդ քայլը Բայց դուք ուրիշ թեմա եք բացում, ես ասեմ ինչու ես ափերից դուրս եկա, գոնե այդ հարցը վերջացնենք, ավարտենք, ես ասեցի ինչու, ես իմ խոսքում էլ դա ասեցի, ուրեմն դուք մասնակցում եք ընտրություններին, կարծես թե մասնակցում եք ընտրություններին ոչ թե որպեսզի պաշտպանեք ազգային շահերը, ժողովրդի սոցիալական խմբերի շահերը, այլ դուք ուզում եք օժտված լինել մանդատով, որպեսզի պաշտպանեք ձեր ունեցվածքային շահերը, դրա համար խոսում եք հեծի մասին, բայց այդ հեծը մենք տեսել ենք, ես ինքս որ պատգամավորը ես դեմ էի հեծի սեփականաշնորհմանը, եւ այսօր այս վիճակը հաստատում է, որ ես ճիշտ էի, ես դեմ եմ քվյարկել, ես դեմ եմ ելույթ ունեցել։ Լավ, եթե փորձում ենք այդ բանավեճը, ես ասեցի, հեծը շահույթաբեր է, որովհետև հեծը մտնում է յուրաքանչյուր քաղաքացու տուն եւ չպետք է լինի մասնավոր, պետք է լինի պետության ձեռքերում, որպեսզի պետությունը եւ մենք դրա համար պետության կարգավորիչ դերի կողմնակիցներ ենք, շուկայական տնտեսություն, բայց կարգավորիչ դերը անհրաժեշտ է, որպեսզի այդ շուկայական տնտեսությունը արդյունավետությունը շուկայական տնտեսությանն հնարավորություն տա լուծել բոլոր հիմնական սոցիալական խմբերի խնդիրները, այլ ոչ թե կուտակել հարստությունը մեկ ձեռքում։ Դա եւս կարևոր հարց է պետության դերը ընդհանրապես տնտեսության մեջ։ Այո, կարևոր հարց է։ Հիմա այս մարդիկ եկել են, ասում են արդյունաբերություն ենք զարգացնելու։ 30 տարվա մեջ մի հատ գործարան չկառուցեցին։ Պիցաներ, կաֆեներ, մի հատ գործարան, մի հատ արտադրություն։ Բացի դրանից այդ օլիգարխները, երբ որ պատերազմ էր 44 օրյա, իրանք դուք հիշում եք առաջի պատերազմի ժամանակ նույնիսկ սվոր ռաֆը հեղինակություն եւ այլն Մոսկվայից զենքեր էր ճարում, ուղարկում տարբեր միջոցներով, բլոկադայի մեջ գտնվող, ուրեմն այդ շրջապատման մեջ գտնվող Արցախ եւ
Եվ պատկերացրեք, այս մարդիկ քանի ջոգատ են կազմավորել, ֆինանսավորել։ Այս օլիգարխները, որ հիմա մեծ ծառեր են արտասանում, դուս են եկել։ Անունները չեմ տա, գիտեք էլի, ասում են մեզ ընտրեք, իրանք օլիգարխներ են, այնպիսի մեծ կարող, դուք տեսեք մեր ընտրարշավը, ինչքան համեստ է, մենք ոչ պլակատ ունենք, ոչ բան ունենք, ընդհանրապես շատ համեստ, նույնիսկ տեղաշարժվելու հնարավորություն չունենք, ուրեմն դրա համար էլ հանդիպումներ չկան, մենք ապավինում ենք լրատվամիջոցների հնարավորություններին հասնելու յուրաքանչյուր հայ մարդու Եվ շնորհակալ եմ, որ հրավիրել եք եւ այդ հնարավորությունը ստեղծել եք հաշվի առնելով նաեւ այս հանգամանքը, բայց տեսեք ինչ շքեղը դրա բոլոր տեղերի իրանց պլակատներն են եւ այլն, ինչ ռազմախով ընտրարշավ են անում, ուղղակի ռազմախով, այդ նույն ռազմախով ինչի մի երկու ջոկատ չստեղծեցիք, որ Արցախցին զգա Հայաստանցու ինչպես առաջի պատերազմի ժամանակ, երբ որ ջոկատի հետևից գնում էր եւ Արցախցին կռվում էր, որտեղ զգում էր այդ աջակցությունը։ Բայց դուք անեիք, այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը չէր ասում կանգ առեք, բայց Սամվել Բաբայանը գնում էր առաջ։ Արկադի Տաթևոսյանը գնում էր առաջ։ Եկեք այս հարցն էլ հիմա, դա ինձ հետ չպետք է քննարկեք այդ հարցը։ Ես կանգնացնեմ, որովհետեւ այստեղ բազմաթիվ նոր հարցեր են ծագում, ես չեմ ուզում հիմա այդ հարցերը Ուրեմն մեր արդյունաբերության հիմնադիր, մեր արդյունաբերությունը զարգացնող Կարեն Դեմիրճյանի դալիճում, ուրեմն առաջարկվում էր իրանց այն փոշիացված գործարանների, հափշտակված թալանված գործարանների ավերակների վրա ինչ-որ բիզնեսներ ստեղծած, սպեկուլյատիվ բիզնեսներ ստեղծված անձնավորությունների միլիարդատերների ունեցվածքը պաշտպանել եւ քննարկել է դարձ դրա համար ես պորտկացի դա անկեղծ էր, հավատացեք ինձ։ Ուզում եմ հարցնել, այնինչ տեղի ունեցավ, այնինչ դուք տեսաք, այնինչ դուք հիմա նկարագրում եք, սա բնորոշ է բոլոր կամ շատերին, բոլոր չեմ կարող ասել, շատ մասնակիցներին, շատերը մասնակցում են ընտրություններին, ուզում են հայտնվեն ազգային ժողովում, որպեսզի իրենց բիզնեսներին ապահովող օրենսդրության դաշտում օրենքներ փոխեն, այնինչ մենք տեսել ենք, ունեցել ենք այդ փորձը կյանքում, ճիշտ է, մեր ներկայիս Հայաստանում։ Դուք համարում եք, դուք հասկացաք իմ հարցը, դուք համարում եք, որ այդ նպատակներով դրդված կուսակցություններ կան եւ դուք դա տեսաք այդ մեծ բանավեճում ինչ էին առաջ էին քաշում բիզնեսի նեղ շահերը ոչ թե Հայաստանի Հանրապետության շահերը այո թե ոչ այո ցավոք սրտի ուրեմն Նիկոլ Փաշինյանը դեռ 18 թվականին հետո էլ 21 թվականին երբ որ մուրճով sense խփում էր ձեռքին եւ ասում էր, որ ինքը կդիմի վճռական քայլերի, խոստացել էր ապահովել ազգային ժողովում բիզնեսի եւ քաղաքականության տարանջատում։ Այսօր այն հանգամանքը, որ Խաչատուր Սուքիասյանը հայտարարել է, որ չի հավակնում շարունակել ազգային ժողովում իր մասնակցությունը, իր անդամությունը պայմանավորված է նրանով, որ ինքը իշխանական թևի օլիգարխ է եւ ինքը ապահով է իրան զգում, այն մյուսները, որոնք ապահով չեն զգում եւ չեն էլ կարող իրեն զգալ, թեկուզ այն պատճառով, որ մեր ծրագրում կետերից մեկն էլ այն է, որ մենք պետք է առաջարկենք առաջի 4-րդ քայլն է, առաջարկենք ստեղծել պետական հանձնաժողով, որպեսզի վերանայվի վաուչերային սեփականաշնորհման ամբողջ գործընթացի ընթացքում մեր գործարանների խոշոր ձեռնարկությունների Երիտասարդ մեր լսարանին բացատրենք ինչ է վաուչերային սեփականաշնորհ Խորհրդային միության փլուզումից հետո ինչ տեղի ունեցավ Խորհրդային միության ուրեմն փլուզումից հետո Գայդարը Մոսկվայում Ռուսաստանում եւ կրկնօրինակելով Գայդարին Հրանտ Բագրատյանը Խոսրով Հարությունյանը մինչեւ այդ Վազգեն Մանուկյանը ուրեմն Եվ մյուս էթերոսները, որոնց ես անվանում եմ քանդապետեր, ոչ թե վարչապետեր էին, քանդապետեր էին։
Ուրեմն իրենք կրկնօրինակեցին այդ վաուչերային սեփականաշնորհումը, վաուչերներ թողարկվեցին, այդ վաուչերները Բացատրեք դա ինչ է։ Վաուչերները գործարանը արժեքը գնահատեցին եւ ըստ արժեքի աշխատողների միջեւ ըստ արժեքի աշխատողների միջեւ բաժանվեցին սերտիֆիկատներ, որոնք ամեն մեկը ստացավ հավաստիացնում են, որ նրանք այդ տոկոսը ունեն այդ գործարանից, տվյալ գործարանից, որտեղ աշխատում են, շարունակին։ Այո, հետո այդ գործարանի ուրեմն կարմիր տնօրենները կամ որը տարբեր մարդիկ, սպեկուլյանտներ, տարբեր ուրեմն բաներ Ռուսաստանում հայտնի անուններ Մավրոդի եւ այլն, մեզանում մեր օլիգարխները դա գնեցին հասարակ մարդկանց ձեռքից, ինչու կարողացան գնել էժան, ինչու, որովհետև ինչ վիճակ էր, դուք հիշում եք ինչ վիճակ էր, 200 գրամ հաց, լույս չկա, ուտելիք չկա, մարդիկ սոված են, գիշերային թաղումներ, այս վիճակն էր, սոցիալական աղետ էր, եթե Արցախում վերջերս եղավ այդ աղետը եւ տևեց ընդամենը 90 օր, մեզ մոտ դա տևեց տարիներ, հասկանում եք, տարիներ տևեց եւ մեր հայաստանցին հանուն Արցախում հաղթանակի դիմանում էր դրան, բայց ոնց դիմանա, այդ վաուչերները սովորական մարդիկ վաճառեցին զորբաներին, այդ զորբաները դառան օլիգարխ, գործարանի տերը եւ վաճառեցին հետագայում գործարանի ունեցվածքը, այո Վաճառեցին վաուչերները, սեփականությունը անցավ գործարանի սեփականությունը անցավ մեկի ձեռքը, այլևս կոլեկտիվի ձեռքում չէր, այդ մեկը հետագայում ուրեմն վաճառեց այդ գործարանը, տարավ վերածեց մետալալոմի, տարավ Թուրքիա վաճառեց, տարավ Պարսկաստան վաճառեց, որպես մետաղ, հաստոցները, սարսափելի բան է տեղի ունեցել, զարհուրելի, համաշխարհային պատմության մեջ այսպիսի թալան չի եղել եւ ոչ մի երկրում, սա մի եզակի իրավիճակ էր, այսպիսի թալան, այս մասշտաբների թալան, են էլ պատերազմող երկրում, են էլ զոհվող, անձնվեր, զոհվող ժողովրդի, եւ հասկանում եք, այս բոլորից հետո, ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանը, որը իմիջայլոց այդ մեծ բանավեճի ժամանակ ես սպասում էի, որ անդրադարձ կլինի այնուամենայնիվ, թե այդ ոնց եղավ, որ Ռոբերտ Քոչարյանը ընտրված Արցախի նախագահ հայտնվեց նշանակովի պաշտոնում Հայաստանում, վարչապետի պաշտոնում։ Միակ մարդը, ով այն ժամանակ այդ հարցը բարձրաձայնեց, Հմայակ Հովհաննիսյանն էր, ով գրեց էպոխա չէ Ուրարտու շաբաթաթերթում Իոսիֆ Վերդյանը հիշում եք երջանկայի շատ խմբագիրներ ուրեմն антикарабахский синдром к чему может привести назначение Роберта Кочаряна премьер-министром Армении о политических последствиях назначения это ենթավերնագիրն է քաղաքական հետևանքներ ինչ քաղաքական հետևանքներով վերնագիրը հակաղարաբաղյան սինդրոմ այդպես էլ եղավ այդ սինդրոմը բուն դրեց մեր իրականության մեջ 97 թվականից հետո ուժեղացավ երբ ուրեմն 10 տարվա Հայաստանում ապրելու ցենզ չունեցող Ռոբերտ Քոչարյանը դարձավ առաջին նախագահ դարձավ երկրորդ նախագահ ուրեմն ըստ էության սա էր երբ հասկանում եք ինչ տեղի ունեցավ հետևյալը եթե Ադրբեջանը այնքան խելք ունեց ադրբեջանցիները այնքան խելոք գտնվեցին որ բերեցին Գեյդար Ալիևին որպեսզի իրանց փրկի ապակայունացումից եւ քաոսից եթե վրացիները այնքան խելք ունեցան որ բերեցին մեծ փորձառություն ունեցող Էդուարդ Շևարդնաձեին այն ժամանակ երբ որ Կիտովանին եւ Իոսելյանին դա հասկացան բերեցին այն ժամանակ երբ որ քաոս էր տիրում Վրաստանում քաոս եւ բերեցին եւ նա կարողացավ կայունացնել իրավիճակը եւ բերեց Միխայիլ Սահակաշվիլին հանձնեց իշխանությունը նորմալ վիճակում եւ նա հնարավորություն ունեցավ իրականացնել ժողովրդավարական ռեֆորմներ Սահակաշվիլին իշտորիվ Շևարդնաձեի հասկանում եք այդքան խելք ունեցան որ կարողացան ելք գտնել քաոսից մենք երբ որ քաոսի նշույլները սկսեցին նշմարվել Լիսաբոնյան սամիթի որոշումից հետո սկսեցին նշմարվել քաոսի նշույլները որ իսկապես վտանգ է սպառնում
Եվ Դեմիրճյանը, Կարեն Դեմիրճյանը ես ժամերով նրա հետ զրուցում էի այդ տարիներին 90-ական թվականներից։ Իսկ ասեմ քաղաքական հարցերով հիմնականում ինձ հետ էր կիսվում։ Խորհրդակցություն, ուրեմն ինքը սպասում էր, որ Իրան կհրավիրեն, այո, սպասում էր եւ իրավունք ուներ սպասել, որ ինքը ելք գտնի այդ վիճակից։ Ինքը պատրաստ էր ցանկացած դերում, վարչապետի նույնիսկ։ Ինքը մտածում, ինչու, ասեմ վարչապետի, որ տնտեսությունը հանի ոտի, պաշտպանի իր արդյունաբերությունը, ինքը համաձայն կլիներ հաստատ հանուն այդ նպատակի, որովհետև իր համար իշխանությունը երկրորդ հանուն այդ նպատակի, որ փրկի են եղածը, հələ դեռ մինչև վերջ չենք հանդել։ Կներեք, մի հարց տամ, այդ բայց այդ հրավերը չեղավ, հրավեր եղավ Քոչարյանին, Լևոն Տեր-Պետրոսյան, դրա համար պետք է ապաշխարել։ Մի րոպե, Լևոն Տեր-Պետրոսյան, որ հրավիրեցի Քոչարյանին, հետո հրավեր եղավ, չէ, սկզբից հրավեր եղավ Արմեն Սարգսյանին։ Արմեն Սարգսյանը 96 թվականի ճգնաժամից հետո, որ եթե խելք ունենար եւ հետևեր նույն վրացիների, նույն ադրբեջանցիների օրինակին, բազմափորձ Դեմիրճյանին հրավիրեր, այն ժամանակ, երբ որ ես լիտերատուրնի գազետայում գրում էի դեռևս 93 թվականին Армения в ожидании перемен вернется ли к власти многоопытный Դեմիրճյան, ինչու, որովհետև նա կարող է փրկել այդ արդյունաբերությունը իր ստեղծած։ Արմեն Սարգսյանը եւս փորձառու էր եւ նա վարչապետի ոչ թե նախագահ, դուք նախագահի մասին եք խոսում։ Վարչապետ, հա։ Վարչապետ նշանակվում։ Հա, Լևոն Կարեն Դեմիրճյանը չէր սպասում, որ իրան վարչապետ կնշանակի 96 թվականին, որպեսզի ինքը փրկի, ինչա կարծում եք նրա սիրտը չէր ցավում եւ նա ուրեմն հանգիստ նստած էր գործարանում, չէ, արուն էր գնում սրտից, արուն էր գրում, ես եմ ականատես, թե ինչա կատարվում, ոնց են քանդում, այն ամեն ինչ քանդում են։ Ես որ ՀԺԿ-ի որպես կազմկոմիտեի ղեկավար կուսակցական կառույցների կազմավորման հանձնաժողովի ղեկավար շրջում էի Հայաստանով մեկ կառույցներ էի ստեղծում, ՀԺԿ-ի կառույցներն էի ստեղծում, ես տեսնում էի այդ ավերված գործարանները, սարսափելի վիճակ էր, եւ Կարեն Դեմիրճյանը դա գիտեր, որտեղ ամեն մի գործարան իր օրինական զավակն էր, ամեն մի գործարան։ Գնայք, Ռուսաստանի դերը կար այդ նշանակման մեջ Քոչարյանի։ Ռուսաստանի դերը իհարկե կար, ոչ չէր կարող չլիներ իհարկե։ Նրանք ովքեր ուրեմն բարձրացրել են խնդիրները, նրանց էլ պետք է նշանակել պատասխանատու այդ խնդիրների հանգուցալուծման, այդ խնդրի հանգուցալուծման համար։ Սա նույնն է, ինչու Ղարաբաղ կոմիտեին բերեցին իշխանության։ Նույն նկատառումներով բերեցին հետո երկրորդ էտապում իշխանության Ռոբերտ Քոչարյանին։ Եվ սա իհարկե բերեցին եք ասում, ով բերեց։ Ով բերեց։ Բերեցին Ղարաբաղ կոմիտեին, բերեցին Քոչարյանին։ Ինձ Ալեկ Դանիլովիչ Կալուգինը ինձ տված հարցազրույցում։ Այդ հարցազրույցը հրապարակվել է 90-ական թվականներին։ Ալեկ Դանիլովիչ Կալուգինը ուրեմն պետք է ասեք ով է։ Ալեկ Դանիլովիչ Կալուգինը դա ամենախոշոր եւ ամենաուժեղ վարչության, որը զբաղվում էր այլախոհներով, այլախոհների վերբովկաներով եւ այլ վարչության պետն էր, գեներալ, որը այսօր Միացյալ Նահանգներում այնտեղ դասավանդում է 90-ական թվականներին, ուրեմն Պետդումայի պատգամավոր էր եւ ես քանի որ ես հրավիրված որպես մասնագետ աշխատում էի Պետդումայի գլխավոր փորձագետ Անդրկովկասի գծով, իր հետ շփման հնարավորություն ունեի, ես իրանից հարցազրույց եմ Եվ ինչ ասեց նա։ Երբ որ ուրեմն ինքը Տիգրան Հակոբյանը նրանից հարցազրույց էր վերցրել Լևոն Տեր-Պետրոսյանի խնդրանքով, Լևոն Տեր-Պետրոսյանն էր ուղարկել Տիգրան Հակոբյանին, որը այն ժամանակ Ռեսպուբլիկա Արմենիայի խմբագիրն էր, Մոսկվա էր ուղարկել, որպեսզի նրանից հարցազրույց վերցնի եւ խնդրում էր նաեւ ուրեմն եւ Լևոն Տեր-Պետրոսյանն էր խնդրել, որ այդ հարցազրույցը տա Ալեկ Կալուգինը, որտեղ նա շատ այսպես հերու իրան ամեն ինչից պահող, այդպես նրան մոտենալ հնարավոր չէր։ Եվ այդ հարցազրույցում ասել էր, որ Հրայր Մարուխյանը եղել է ուրեմն իրանց
իրանց Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ այսպեսի բան էին գրել Գալուգինի անունից։ Հիմա Հրայր Մարուխյանը եւ այլն դիմել էին ինձ, որ ես մի հատ իմանամ, ես ինչա կատարվել եւ ես այդ առումով Իրանից հարցազրույց վերցրի, ինքը հերքեց, ասեց այդ հարցազրույցը ես չեմ տեսել։ Հրայր Մարուխյանի վերաբերյալ, բայց ես ասում եմ հաստատ, որ Ղարաբաղ կոմիտեի անդամների 80%-ը ուրեմն հավաքագրվել են իրանց ուրեմն այդ մասին ասել է Գալուգինը, թե դա ձեր ենթադրումն է։ Ոչ, Գալուգինը ասել է, ես էլ տպել եմ։ Գալուգինն ասել է դա հրապարակվել է, Գալուգինի հետ հարցազրույց հրապարակվել է։ Լավ, հետ գանք։ Եվ ուրեմն ասեմ, իսկ այն հարցազրույցը, որը Գալուգինը տվել էր Տիգրան Հակոբյանին, ինքը ասել էր Գալուգինը եւ ես իմ հարցազրույցում ասում էի, որ Իրան չի ուղարկվել, որ ինքը վերջնականապես նայի, հաստատի եւ ստորագրի։ Մինչդեռ ինչ վերաբերվում է ինձ, ես բնականաբար այդ մինչև հիմա ունեմ այդ կասետը, ով հետարքրվի այդ կասետը կարող եմ տալ, ճիշտ է պետք է վերցանել դա, որովհետև այն 5 կասետներն են դիկտաֆոնի փոքր բանով էլի, հա, ամենայն դեպս, ես ինչու եմ դա ասում, ես ասում եմ սա, որ իհարկե ուրեմն պակը, այս ամեն ինչում գիտեք ինչի չէին ուզում, օրինակ նույն պակը ինչու չէր ուզում Դեմիրճյանին։ Պետանվտանգության կոմիտե։ Հա, չէր ուզում Կարեն Դեմիրճյանը, որտեվ Կարեն Դեմիրճյանը եթե գար, բնականաբար մեր տարածաշրջանում խաղաղություն էր հաստատվելու։ Այս երեքը Դեմիրճյան, Գեյդար Ալիև եւ Շևարդնաձը լեզու կգտնեին, իսկ Մոսկվան պատրաստ չէր, որտեվ Մոսկվան այն իրավիճակում էր վայրի վերումների, որ եթե հանկարծ ուրեմն լեզու գտնեին եւ տարածաշրջանը դառնար ինքնուրույն, կարող է մեր Բալտիկա դառնալ։ Այսօր էլ այդ նույն խնդիրն է։ Ռուսաստանը վախենում է այդ միանշանակ իհարկե հայ ադրբեջանական դրա համար էլ տարածաշրջանը փակ էին պահում հայ վրացական իսկ փակ պահելու համար անհրաժեշտ է որ կոնֆլիկտային իրավիճակ լինի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ որպեսզի տարածաշրջանը փակ մնա որտեղ եթե տարածաշրջանը բացվի Ռուսաստանը չի կարող մրցակցությունը ուրեմն մրցակցության մեջ շահել այդ հնարավորությունները չունի ուժ չունի այդքան հասկանում եք այդ մրցակցությանը չի դիմանա այդ մրցակցության մեջ կշահեն արևմուտքը իր տեխնոլոգիաներով Միացյալ Նահանգները եւ այլն հիմա այդ վախը ունի դրա համար համարում էր որ չարյած փոքրագույնը իր համար որ փակ մնա տարածաշրջանը փակ sense փակ մնա մինչև ինքը կարողանա ոտքի կանգնել ինքը կարողանա վերադարձնել իր ուժը նախկինում ունեցած ուժը բայց տարիներ էին անցնում եւ չէր վերադարձնում տարիներ էին անցնում եւ չէր վերականգնվում ընդհակառակ ընկվում են նորանոր ուրեմն նորանոր ցնցումների մեջ եւ մենք եկանք հասանք այսօրվա օրը երբ Արցախի գործանման պատճառը եւ ես բանավեճի ժամանակ էլ ասեցի այդ 30 տարիները երբ որ մենք չկարողացանք ամրագրել մեր հաղթանակի արդյունքները իսկ եթե հաղթանակի արդյունքները չես ամրագրում այսինքն չես հասնում նրան որ դա ճանաչվի միջազգային Իսկ դու ինքդ չես ճանաչել նույնիսկ դու ինքդ չես ճանաչել որտեվ անընդհատ գեր իշխումեր են մոտեցումը եւ այդ թվում նաեւ դաշնակցության մասնակցությամբ կոալիցիաներն էին դա ասում, որ պետք է սկզբից ճանաչեն մյուսները, հետո մենք ճանաչենք։ Սկզբից մյուսները, այսինքն, բայց մյուսներն էլ ասում են, եթե դու չես ճանաչում, չես մեզանից դա սպասում։ Հասկանում եք, այստեղ ձվի եւ հավի պատմությունն էր։ Ձվի եւ հավի, եւ այս 20 տարի է այս մարդիկ Ղարաբաղյան խումբը եկած իշխանության 20 տարի այս ձվի ու հավի պատմությունը խաղացնում էին։ Դա սկզբից պետք է հավը լինի, հետո ձուն Սկզբից պիտի ուրիշները ճանաչեն հետո արհեստական խաղեր դուք խաղ բառը օգտագործում իհարկե ինչքան երկար էր այդ խաղը ձգվում այնքան երկարում էր Ղարաբաղյան խմբի իշխանությունը Երևանում իսկ դեռևս սկսած Զորի Բալայանից Ղարաբաղյան խմբի կարկառուն դեմքերը ասում էին որ կարևորը հենց իշխանությունն է Երևանում որ եթե եւ ուզում էին պատրանք ստեղծել որ եթե Երևանում ունենանք իշխանություն Բաքուն էլ կգրավենք
Եթե Ղարաբաղյան խումբը ունենա իշխանություն Երևանում, Բաքուն կգրավի, բայց այնինչ ոչ թե Բաքուն գրավեց, այլ Արցախը տանուլ տվեց։ Արցախը տանուլ տվեց։ Սա մի ողբերգություն է, որի մասին մարդու լեզուն չի պատտվում խոսել։ Ինչու, որովհետև ոչ միայն Արցախը, հայերի ներկայությունը Ադրբեջանում։ Ադրբեջանը դա ընդհանուր պետություն էր։ Հայերն են ստեղծել այդ պետությունը, իդեմս Միկոյանի եւ էլի մյուսների եւ սա ընդհանուր է, այն որ Պրիմակովը այդ գաղափարը առաջ էր քաշում, ինքը ակադեմիկոս էր, շատ պատրաստված մարդ, ես դրա հետ հանդիպել եմ ժամերով զրուցելու հնարավորություն եմ ունեցել երկրորդ փուլից առաջ 98 թվականին, նա խելացի մարդ էր, նա ինչու էր ընդհանուր պետության гաղափարը առաջ քաշել, որովհետեւ ասում էր, ինձ ասում էր համայակ, ասում էր, да вы же осмотрите свое присутствие, существенное присутствие, էական ներկայությունն եք ձեր կորցնում, Ադրբեջանի նման երկրում, այսինքն դուք ունեք երկու պետություն, եւ նոր պայմաններում աշխարհը փոխվում է, չէ, միջազգային կառույցները եկել են հետխորհրդային տարածք, գործում են եւ այլն, նոր պայմաններում ով կարող էր արցախցիների բազից կպնել, եթե ուրեմն եթե այդ ընդհանուր պետությունը ստեղծվեր եւ այն գիտակցումը, որ այդ հանրապետությունը, եթե Միկոյանը կողմ չլիներ, այդ Ադրբեջանը չէր ստեղծվի։ Այսինքն այնտեղ հայերը ռուսերեն բառ կա, ինքը այդ բառը օգտարել, вы же совладельцы ասեց։ Դուք համասեփականատերեր եք, ինձ ասում բան չեք ձեր համասեփականության իրավունքից այդ հանրապետության նկատմամբ հրաժարվում, չէ որ ասում բանը Արցախում նավ չկա, գազ չկա, բայց արցախցիները համասեփականատեր են այդ նավթի նկատմամբ, բայց մանթաշով դերանում, բայց մյուս դերանում, մարդը գիտեր, ինքը արևելագետ էր եւ ճիշտ էր ասում։ Հիմա իր խոսքերը իմ ականջներում են ընչում։ Հասկանում եք, այս հաշվարկները պետք է արվեր, մեծ հաշվով, մեր մեջ ասած, լավ կլիներ, եթե Արցախը լիներ ուրեմն Ադրբեջանում, բայց լայն ինքնավարություն, այսինքն ղեկավարություն, մշակույթային, ամեն ինչ, այդ դրանք ամեն ինչ կտային։ Մենակ թե աշխարհին ցույց տային, որ իրանք քրիստոնյաներին հայտնի։ Հիմա ես ասեմ, դա ավելի լավ էր, թե Արցախը 20 տարի նստեց այս հայաստանցիների վզին, Հայաստանի վզին, իսկապես միանշանակ, մենք ընդունել էինք այն հաշվարկով, որ դա մերն է լինելու, չէ այն հավատալով Քոչարյանին, ով ասում էր մեր ժողովուրդը Արցախի հարցը լուծել է մեկ ընդմիշտ։ Սերժ Սարգսյանը ինչ էր ասում, ամեն օր ազատությունով տալիս են այդ նրանց խոսքերը։ Սերժ Սարգսյանը ինչ էր ասում, Արցախի հարցը ռազմական լուծում չունի, մեր ժողովուրդը լուծել է, ռազմական հարցը, Արցախի հարցը ռազմական լուծում, այս մարդիկ հրաժարվում էին պատրաստվել պատերազմին։ Հիմա Նիկոլ Փաշինյանը կրկնում է իրենց սխալը, իսկ իրանք կանգնել են, նրանք քննադատում են։ Հասկանում եք ինչա կատարում է ընտրաշավի ժամանակ։ Հիմա ասեմ ինչա կատարվում է ընտրաշավի ժամանակ։ Ուրեմն այս ամբողջ այսօր էլ կտեսնեք, այսօր մեծ բանավեճ է լինելու, կտեսնեք, Փաշինյանն էլ կմասնակցի, կտեսնեք ինչ է լինելու։ Այ իշեք, կնայեք կտեսնեք։ Ուրեմն մեծ բանավեճին ինչ է լինելու, նույնը, այսինքն ուրեմն Ալիևը տրոլինգ է անում քաղաքական դաշտը, որտեղ ոչ մի ադրբեջանցի չի պատրաստվում գալ այդտեղ ապրի, իրանք լավ այնտեղ ապրում են։ Տնավորվել են եւ ապրում են։ Այդ քանի Ղարաբաղցի հաղթանակից հետո ստեղ տնավորված Ղարաբաղցիներից, չէ, գնաց ապրելու Արցախ, չէ, հաղթանակած Արցախ։ Քանի Ղարաբաղցի գնաց, բայց այդ ինչու եք մտածում, չնայած Արցախը անկախ էր դե ֆակտո, բայց ինչու եք մտածում, որ ադրբեջանցիները գալու են այդտեղ հայկական բանակում ծառայեն, մեր խետ հայացքների տակ ապրեն, հիմար չեն։ Մարդ են, չէ։ Շարունակեք։ Հա, հիմա ես ասեմ։ Ալիևը տրոլինգ է անում։ Տրոլինգ է անում, այս ուրեմն տրոլինգի ենթարկվելով այս նարատիվները 300,000 հեսա վաղը գալու են, հեսա բան եւ գիտակցաբար գցում են այդ երյակը Քարոզ Արշավը ամբողջ այս պատկերն է։ Ուրեմն գժվացնում են Նիկոլ Փաշինյանին, հետո էլ ասում են Նիկոլ Փաշինյանը գիժ է։ Էսա ամբողջ ընտրարշավը դա է ախպեր ջան։ Այսօր
Սիրելի հայրենակիցներ, այսօր այս անդրարշավը դուք տեսնում եք, ինչ անեմ ես, որպես Հայաստանի քաղաքագետների միության նախագահ, չէ, 30 տարվա ստաժով, ինչ անեմ ես, որպեսզի սրան վերջ տամ, բայց չգոռամ ընդեղ, չասեմ, ես ինչ եք անում, ես ինչ է կատարվում, հələ տեսեք ինչ աբսուրդի բաներ եք ասում։ Պարոն Հովհաննիսյան, ասացիք Նիկոլ Փաշինյանը նույն սխալն է անում, այդ որ սխալն է անում, որ տրվում է այդ որ պատերազմ չի լինի։ Սրանք էլ էին ասում 20 տարի, Սերժ ինչ էր ասում, ռազմական լուծում չունի, եղավ լուծումը ռազմական լուծումը։ Հիմա որ Փաշինյանը ասում է պատերազմ կլինի, եթե սրանք իշխանության գան, հա, ես էլ ուրիշ բան եմ ասում, եթե ինքը իշխանության գա, եթե երրորդ ուժը չհաղթի, երրորդ ուժը, եթե գոնե երրորդ ուժը չլինի խորհրդարանում, որպեսզի ես չլինեմ խորհրդարանում, որպեսզի սրանց մեջտեղը կանգնեմ, ասեմ, սենց մի արեք, Ուրեմն լինելու է քաղաքացիական պատերազմ։ Հասկանում եք, եթե մեկը հաղթում է Ադրբեջանն է հարձակվում, այս եռյակը եթե հաղթում է հաստատ անպայման 100%-ով։ Ու ոչ մի բան չես ասի։ Հենց որում 100%-ով այս եռյակն էլ սա առանձին պատմություն է։ Մեկից ես սրանցից չլսեցի։ Էսա մի ամիս սպասում եմ ես։ Մեկից չլսեցի մի դատապարտման խոսք, որ մի ասեք տենց բան։ Մի ասեք, որ Հայաստանը կկործանվի, ձեր լեզուն ոնց է պտտվում ասել, են էլ հայ մարդկանց, բան այս եռյակը չպտի սրանց կարգի հրավիրեր, նրանք պտի հրավիրեին, չէ որ սրանք այդ ամեն ինչ անում են կարծելով, որ իրանց են օգնում, սրանց են օգնում, սրանք գոնե ասեին մենք այս տեսակ ձեր օգնության կարիքը չունենք, լռեք այ մարդ, լռեք, թողեք մեր հարազատ ժողովուրդը մեզ ընտրի, մենք վստահ ենք, որ մեր հարազատ ժողովուրդը ուրեմն խորամուխ կլինի եւ արդար ձևով կորոշի ում ընտրել։ Եվ մենք այս հալով ոնց եք գնում ընտրություններ, այս ժողովուրդը տեսել է, չէ, 30 օր այս հերհուրանքները, այս ուրեմն այլանդակ, ես գիտեք ինչ, ես ասում եմ մի ազգ, որը կարողացել է վերապրել այդպիսի ողբերգություններ, բաների մասին կարող են ասել, որ նա եկել հասել է 21-րդ դար ավարտելու է իր գոյությունը, կործանվելու է, Արմենիա исчезнет, Армения не станет։ Սա ինչ է, սա սարսափելի բան է, այս եռյակը, որ իրանց համար է դարվում, իրանց անունները տալիս են, են Սալավյովի ծրագրում, Սամվել Կարապետյան, Խաթիմ Սամվելը Կարապետյան, այս էլի միջալոց, հետարքիր բան է, Սամվել Կարապետյանը դժբախտ մարդ է, որտև իրականում Ռուսաստանի տեխնացուն Քոչարյանն է, բայց Քոչարյանին ասել են դու Հայաստան գոռա, մենք էլ կդարձնենք այս Սամվել Կարապետյանին կռայնի, որի պր մենք Սամվել Կարապետյանին ենք պաշտպանում, այս ֆոնի վրա դուք ասես ես հայամետ եմ։ Ու տենց էլ այդ խաղը գնում է, այնտեղից անընդհատ ասում է Սամվել Կարապետյանը չի կարող վարչապետ դառնա, երբ քաղաքացի է։ Բայց կարող է եւ իրանք դա լավ գիտեն, բայց ինչի են անընդհատ ասում Սամվել Կարապետյան, բայց Քոչարյանի անունը չեն տալի։ Չեն տալի, որտեղ իրականում գիտեն, որ Սամվել Կարապետյանը այդ պատսադնայա ուտկը իրանց հենց լեզվով, պատսադնայա ուտկը, դժվատ մարդ է։ Ես եթե գարի մոտ իմ հետ խորհրդակցելու այդքան խելք ունենար, ես իրան կբացատրեի ինչ է չոցա, կասեի, թող գար, չեկավ, ես կասեի, որ ինք դժբախտ մարդ է, դժբախտ, ընտանյոք, են ջահելին էլ խեղկի գցել են մեյդան, քաղցրահամ երիտասարդ է էլի դենց, բան, լավ, օգտագործում են, կարծում եք, Ռուսաստանը օգտագործում են, մեղքել է, երիտասարդը, որի գցել են մեջտեղ, փաստորեն, այնտեղ անընդհատ իրանց անունն են տալի Քոչարյանի համար, որպեսզի ալիբի ստեղծեն, որ իրան չեն բրդում, էլի, ժողովուրդ, սիրեք իրան, ինքը դրածո չի լինելու, ինքը լինելու է ձերը եւ այլն, այս պատկերն են, այս տեխնոլոգիան են մշակել, բայց լավ, իրանք մշակում են 1000-ի տեխնոլոգիան էլ, դուք, բայց չեք ասում, մի բերան ասեն, լսեք, հանգստացեք, ես ասեմ, Փաշինյանի ռեյտինգը դա միայն բարձրացրեց, բան չի Փաշինյանը չփակեց ռուսական ալիքները, հեռարձակումը, չէ, չկասեցրեց, ասենք Մոլդովայում արեցին,
չկասեցրեց այդ Սպուտնիկը, չէ, որ ասենք այնա այդ բանավեճի ժամանակ Պետրոսը դիմում էր այն Սպուտնիկի աշխատակից պատգամավորության տեխնացուին, որ դու ընդեղից աշխատավարձ ես ստանում, Սպուտնիկի կանոնադրությունում գրած է, որ Սպուտնիկը պաշտպանում է Ռուսաստանի պետության շահերը։ Ուրեմն ինչու չեմ փակում։ Առավոտի տիրիգու Սպուտնիկը կլնգում է եւ ամենաստոր բանը, ամենաստոր, որ քայլեր են արվում այնտեղ, որ խփում են հասարակ ժողովրդին եւ սրանք մի բերան չասեցին այ մարդ։ Էս ինչ սանկցիաներ են, ընդհակառակ ասում են լավ է։ Այո, պետք է այդպես էլ լինի։ Այո, պետք է ուրեմն հայ շինականը տուժի։ Մի բերան ասեք այ մարդ, ասեք էս ինչ եք անում, խելագարվել եք դուք։ Դուք խելագարվել եք, այսօր ասում են հայտարարում ասում է ելակը մենք գնելու ենք Ադրբեջանից։ Ելակը գնելու ենք Ադրբեջանը իրանց ուղարկեց։ Ուրեմն նատրի բուկվի։ Ուրեմն ուղարկեց բարի բուն իմաստով։ Այսինքն տեսեք ոնց անցած տարի 25 թվականին կլոր թիվ էր 80-ամյակը հայերենական պատերազմում տոնած հաղթանակի 80-ամյակը հրավիրել էին Իլհամ Ալիևին Փաշինյանին այն հաշվարկով որ այնտեղ պետք է տեղի ունենար Պուտինի հովանու տակ ստորագրություն եւ համաձայնություն եւ դա կլիներ արդեն ոչ թե Թրամփի ճանապարհ, այլ Պուտինի ճանապարհ։ Չէ, էս է նախատեսվում։ Ուրեմն գնաց Նիկոլ Փաշինյանը հնազանդ գնաց, շատ լավ գիտեր ինչու են հրավիրում, Իլհամ Ալիևը չգնաց։ Իլհամ Ալիևը չգնաց եւ գնաց արդեն Փաշինյանի հետ միասին Վաշինգտոն։ Այսինքն Ռուսաստանը պարզ երևաց, որ Ռուսաստանի խոսքը կոպեկ չարժի Ադրբեջանի համար։ Որ Ռուսաստանը, եթե Ադրբեջանը որոշի մեր վրա հարձակվել, Սյունիքը գրավել, Ռուսաստանը չի կարողանալու, եթե նույնիսկ մեծ ցանկություն ունենա, ազդել Ալիևի վրա։ Եվրոպան էլ չի կարող, էդ էլ է պարզ։ Եվ միակ տարբերակը դա, այո, այդ համաձայնագրերն էին, այո, Թրամփի ուղին։ Որովհետև ուրիշ Ադրբեջանը շահերուն, որովհետև մոդերատորը Պապան քավոր է այդ ամեն ինչի Թուրքիան է։ Պրեզիդենտներ Միացյալ Նահանգների Ներողությունից Թուրքիայի գործոնը։ Ուրեմն Թուրքիան բնականաբար շահառուներից մեկն է։ Շահառուներից մեկն է։ Բայց մեկը շահառուներից։ Իսկ այդ պրոյեկտը ունի շատ շահառուներ։ Տվյալ դեպքում Թուրքիային ձեռնտու էր Վաշինգտոնյան։ Բայց հիմա տեսեք, հիմա ես ես մի բան ասեմ։ Հիշում եք բան Ալբերտ Էյնշտեյնի մոտ կա այդպիսի բան, մտավոր էքսպերիմենտներ, մտավոր լիֆտով բարձրանում ես այդ թեորիատնասից էլ այդ մտավոր էքսպերիմենտների վրա է հիմնվում, мыслитель էքսպերիմենտ։ Հիմա մտավոր էքսպերիմենտ, եթե 88 թվականին չսկսվեր այդ շարժումը Եթե ուրեմն ինքնավար կարգավիճակը պահպանվեր, ինքնավարությունը եւ այս մենք էլ վերահսկեինք Սյունիքի միջոցով անցնող այս ճանապարհը։ Ուրեմն այդ դեպքում կարող էր Ադրբեջանը Արցախցու գոնե մեկ Արցախցու մազին կպներ։ Նախիջևան չէ, նրա խողովակները, էտեն էր, ինչի մասին իմիջալոց ինձ ասում էր Ժիրայր Լիպարիցյանը 90 թվականին, երբ ինձ հրավիրում էր, որպես ես դառնամ իր տեղակալը։ Ուրեմն հրավիրում էր, չէ, այն ժամանակ նա դեռ վերլուծական կենտրոնի ղեկավարն էր, իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը Գերագույն խորհրդի նախագահ, նոր ընտրվել էր նախագահ, Լիպարիցյանը եկել էր բան, ինձ հետ հանդիպում էր Գևորգ Պողոսյանի ներկայությամբ, ինձ համոզում էր, ասում էր այդ խողովակները, եթե անցնում էին Հայաստանով, մենք դառնում ենք տարածաշրջանի տերը, մի Արցախցու մազին, որևէ մեկը չէր կարող կպնել կրանը մեր ձեռներ, իսկույն փակելու էինք։
100%-ով, որտեվ այս փոխկապվածությունը բերում է ապահովության, եթե փոխկապակցված են, եթե կապված են այդ բանով, դա բերում է, որ դա երաշխիքներ է ստեղծում, որ գիտես ինչ, եթե նա անի, դու էլ ես կանես։ Հիմա եթե մենք ունենայինք այս փոխկապակցվածությունը, շատ կարևոր հարց է, եթե հիմա մենք ունենայինք գերիներ, մենք ոչենք բուրա մեր գերի այս բանի պատանդներին բաց թողեք։ Գերի չեն վերցրել այս գեներալները, այսօր մեծ խոսում են։ Չէ, գերի մի հատ գերի չվերցրեցին, մի քանի գերի վերցնեին, բերեին, չէին կարող այդ որ 200 մետրը գրավում էին այդ գեներալները, Արշակ Կարապետյան, Մոսկվայից խոսում է։ Մոսկվայում նստած, բա մի երկու գերի վերցնեիք, մի քանի գերի վերցնեիք, նորմալ արժանապատիվ փոխեինք, ոնց որ Ուկրաինան ու Ռուսաստանը։ Փոխում են։ Հազարներով։ Հա, այո, իսկ սա ես չեմ ասում, ես ասում եմ այն, որ մենք չենք տեսնում մեր չարածը, բայց ասում ենք, այս Ալիևը 100%-ով այսօր տրոլինգ է անում իր պրոպագանդան, այս ադրբեջանցիների վերադարձի հարցը գիտեք ինչի է բերել մեջտեղ, որ այստեղ աղմուկ բարձրանա, այս խայտառակ աղմուկ, այն ինչ որ կա, որ հետո ինք աշխարհին ասի, տեսեք ասի, այս հայերը բոլորը դաշնակ են, այդ իրանց բանն է, դաշնակն էլ իրանց համար հայոյանք, հա, որ բոլորը դաշնակ են, բոլորը այն տեսակետին են, որ ադրբեջանցին ու հայը չեն կարող միասին ապրել, իրար հետ ապրել, որ կա գենետիկական անհամատեղելիություն, որ ադրբեջանցին ու հայը միայն իրար պետք է սպանեն։ Ծայրահեղական նացիստ են։ Այս պատկերն է ստեղծում Ադրբեջանը, այս մարդիկ ենթարկվում են այդ տրոլինգին, ըստ որում, թե այս երյակը, թե իշխանությունը, երկուսն էլ ենթարկվում են այս տրոլինգին։ Իհարկե, բայց մեծ հաշվով այս երյակը սա անում է դրսի պատվերով, ինչու, որովհետև պարզ հարցա չէ, այսօր տեսեք ինչ է կատարվում, ընդեղ այդ սպուտնիկի, այստեղ սպուտնիկը հանգիստ ազատ գործում է, չէ, հեռարձակվում է, ընդեղ թղթակիցներին բռնեցին, ձերբակալեցին, կոխեցին ծակը, կոխեցին բանտ, ուրեմն այսօր ասում են, հայ շինականի ելակը չենք առնելու, մնալու է փթի, բայց պետք է Ադրբեջանից առնենք, Ադրբեջանը ավելի շատ ելակ ունի, ինչի նրանցից չառնենք, ու դրանից հետո դուք ուզում եք, այսինքն մեծ հաշվով այս բանն է, իրանք ասացված կունեն, ասում են, պալյուբիչի նաս չորնինքի մի, բելինքի մի նասյակի պալյուբիչ, հիմա հայրը դատապարտված են իրանց չորնինքի մի սիրել, հա, չորնինքի մի սիրել, դատապարտված են, մեր ճակատինա դա գրած, չի կարելի, և սա ես պետք է ասեի, սա պետք է ասեի նրանք, ում միտված է այս, որտև մեծ հաշվով ես են կարծիքին եմ, որ ընտրություններից հետո, անկախ նրանից թեով կընտրվի, այս ամեն ինչը վերջանալու է այս շանտաժները։ Բա ետ ընտրական իրենց… Էդ ուրիշ բան, հիմա էլ մի նոր ցավակալի, որտև այս երյակը պատրաստվում է ոչ թե ամսի 7-ին, պատրաստվում է ամսի 8-ին։ Ընդ որում վաղուց են ամսի 8-ին պատրաստվում, եթե ոչ սեպտեմբերին, ինչ որ սեպտեմբեր է հոլովվում, պարոն Հովհաննիսյան։ Սերժն էլ դրա համար մարաղ է մտել, որպեսզի իրան դա չվերագրվի, նա ամենախորամանքն է, ինչպես միշտ։ Շնորհակալ եմ, դեռ այս թեմային շատ ենք այս թեմայի շուրջ խոսելու, որովհետև հետաքրքիր տանկյունից ներկայացրեցիք այս նախընտրական շրջանը, դա այսպես խորացած սխալներից չձերբազատվելու մասին էր վկայում այն, ինչ մենք տեսնում ենք, և եթե մենք շարունակենք նույն ոճով, տրվելու ուրիշի խաղերին, հաստորեն դուք ինչ արձանագրեցիք, Հայաստանը տրված է ուրիշի խաղերին, կուսակցությունները դարել են չարիք, հասկանում եք, այս կուսակցությունները դարել են չարիք և ես ասեմ, ես իսկապես արժևորում եմ Քոչարի կուսակցության ու Արտակ Սարգսյանին, որ մեր ցուցակի շատ պատկառելի մի մասը անկուսակցականներ են, այդ թվում ես և առաջի 15 համարներից 2/3-ը անկուսակցականներ են, 2/3-ը ցուցակի մասնակիցներից և այս անկուսակցականներով մենք որոշել ենք, որ մեր կանոնադրությունը լինելու են 10 պատվիրաններ,
10 պատվիրանները, մեր կանոնադրությունը, անկուսակցականների բոլորը, հայոց աշխարհի անկուսակցականների միակ կանոնադրությունը դա 10 պատվիրաններն է, ես ասում եմ, եւ դա ամենաճիշտ ճանապարհն է, եւ Քոչարի կուսակցությունը ես իմ մոտեցումը, իսկ ես նաեւ վկայակոչում եմ ելույթը իրանց համագումարում, ես հենց այդպես էլ ասեցի, մեր մասնակցության բնաբանը 10 պատվիրաններն են, մեր միակ կանոնադրությունը, 10 պատվիրանները նաեւ կարող են լինել կուսակցականների կանոնադրությունը, բայց ոչ միակ, բնականաբար նրանք ուրիշ էլ ունեն, ցավոք սրտի նրանք գերադասում են շատ հաճախ այդ կուսակցական կանոնադրությունները 10 պատվիրաններին, ես ասեմ, որ մեր ժողովուրդը 500 տարի ապրել էր Արևմտյան Հայաստանում Թուրքիայի տիրապետության տակ, ապրել էր, բազմացել էր, մեծացել էր, ապրում էր։ Հենց որ ստեղծվեցին այս կուսակցությունները 19 թվականի երկրորդ կեսին, ուրեմն սկսվեց, 500 տարի նորմալ էր, այս կուսակցությունները ստեղծվեցին, սկսվեց, Աբդուլ Գամիդն է ջարդում, մյուսն է ջարդում, որտեղ այս կուսակցությունները բոլորը առաջնորդվում են իրենց հատվածապաշտական շահով, ցավոք սրտի, ոչ թե համաժողովրդական, սա մի չարիք է, էլի, մեզ հայերիս հակացուցված էր, էլի։ Պարոն Վանյան, նոր թեմա մի բացեք, հետաքրքիր թեմա եք բացել, բայց էլի վիճելի թեմա, դա պետք է երևի թե բանավեճի միջոցով։ Դա համար ես հավատարիմ եմ եղել միայն մի կուսակցությանը, Հայաստանի ժողովրդական կուսակցությանը, որի իմաստն էր, որ բոլոր ժողովուրդը պետք է լինի։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, Հայաստանի քաղաքագետների միության նախագահներ մեր զրուցակիցը Հմայակ Հովհաննիսյանը, ով նաև Քոչարի կուսակցության նախընտրական ցուցակում երկրորդ համարի տակ է մասնակցելու ընտրություններին։ Զրույցը վարում էի ես Գայանե Առաքելյանս։ Բարին ձեզ։